Գնալից նախև առաջ ինչ ես ուշանում 5 րոպե, 10 րոպե, 11 րոպե։ Ֆիքս է քնտրում, 7 րոպե։ Ձեր ժամը հետ է։ 2 ժամն էլ հետ են։ Ո՞ր է գնում Դավիթ։ Դուք եք այսօր մեզ ուղղորդում Սուրեն։ Ահա, ես եմ ուղղորդում։ Այո։ Աննայի տուն Գրիգորյան։ Այո։ Հաղորդավարուհի։ Գիտես մազերը կտրելա։ Բայց նրա գեղեցկությունը դրանից չի պակաս։ Տեսնես ինչով է պայմանավորված նրա նոր սանրվածքը։ Փորձում է երեք փոխել իր կյանքը եւ ողջունելի է, որ մերտ ընդ մերտ մարդիկ կերպարանափոխվում են տարբեր միջոցներով։ Գնանք տեղում փորձենք բարձել։ Բայց ես հստակ տանտերը չգիտեմ, բակը գիտեմ, որտեղ ինքը ապրում է, բնակվում է, նոր բնական է գնել։ Ինձ թվում է նրա համաթաղեցիները մեզ տեղյակ կպահեն։ Լավ, տեսնենք։ Դավիթ։ Այո, Սուրեն։ Եվ ի՞նչ։ Եվ Աննա Գրիգորյանի բնակարանը չհաջողվեց գտնել։ Այժմ մենք եկել ենք Ծառավ աղբյուրի թաղամաս, ուր բնակվում են բազում մեր հայտնի հայրենակիցներ։ Կոնկրետ, կոնկրետ ո՞ւմ ենք այսօր փորձում բացել։ Այս պահին ուղևորվում ենք Արամ Սուքյասյանի բնակարան։ Դե փորձենք։ Փորձենք։ Փող քաղաքապետ Արամ Սուքյասյանի մասն է, չէ՞, փոստ։ Այո։ Բարձես։ Բարձես։ Հայկական երկրորդ ստալիքն է չեմ սպասում արդյունքը, Արամ Սուքյասյան տանն է։ Ոչ, տանը չի աշխատանքի։ Կիրակի օր առանձին ժամը 10:30-ից աշխատում է։ Այո։ Երջանիկ մարդ։ Լավ, մյուս կիրակի փորձենք։ Լավ, մյուս։ Ձեզ օրվա լավ շարունակություն։ Շնորհակալություն։ Ցտես։ Դավիթ, ուր է տանում ես վերելակը։ Այս անգամ տանում է 5-րդ հարկ։ Ոմտո։ Հասմիկ Կարապետյանը։ Երջուդի պետա կենտրոնում է գալու։ Նա կենտրոնում չէ։ Եվ ո՞ւմ այս պատմված այդօր։ Հարևանումից մնացանք, որ Հասմիկ Կարապետյանը վատառող չէ, նրա առողջություն, այժմ փորձենք երգիչ Բիլիկին։ Դե փորձեցինք։ Բարձես։ Գալիա չի նկարել։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեմ սպասում հարցնել Լուսինեն տանն է։ Մենք 4 թե 5 անգամ եկել ենք արդեն։ Դե ես էլ իրան չեմ տեսնում հաճախ։ Առավոտ գիշերը ո՞ր է կիրակի օրը։ Եսին։ Երևի դուրսերով։ Ահա։ Աչքներս ջուր կտրեց։ Ողջույն։ Շնորհակալություն, որ շուտ վերադարձար, մայրիկը պաստորեն կարողացավ կապվել քեզ հետ։ Մենք առատվայնս ձեր տանն ենք, մոտավորապես 45 րոպե արդեն սուրճ խմեցինք, մեզ միրգ հյուրասիրեց մայրիկը։ Ուր է Լուսինե։ Շունչդ կտրվում է։ Պաստորեն, ես տարբերակ չունեմ, դուք ինձ փակուղու առաջ եք կանգնացրել։ Այսինքն։ Այսինքն չենք փակուղու առաջ։ Առավոտյան շուտ որոշել եմ վայելել իմ առավոտը։ Շոք է այս կիրակի։
Ես շոգ շատ եմ սիրում։ Որտեղից ես վերադառնում։ Այստեղ մի քիչ պտտվեցի։ Մեծ անիվիս հետ խնդիր ունեմ, ակը։ Նստեց։ Նստեց։ Մենք կարող ենք նկարանումից հետո քեզ օգնել։ Շատ լավ։ Կարող ենք տուն գնալ։ Իհարկե կարող ես։ Միասին, հա։ Միասին, այո։ Դուք էլ եք գալիս։ Մենք պիտի քեզ այսօր նկարենք, չեն սպասում հարթման շրջանակներում։ Եվ նաև սուրճը MP բաժակը շուռ եմ տվել այնտեղ, ասում են դու կարողանում ես գուշակություններ անել։ Լուրջ, մայրիկդ ասաց, ես սուրճ չեմ խմում։ Ես մայրիկին նկարեք։ Սուրճ չեմ խմում, խմի, Լուսնեն կգա, բաժակդ կնայ, բախտդ կբացի։ Քեզ պետքա դա։ Այո, իհարկե։ Ես ուզում եմ մոտ ապագայում հասկանամ ինչ ենք միասին բեմադրելու, ինչ ես խաղալու իմ ներկայացման մեջ։ Իսկապես։ Այո։ Որովհետև նա երջանիկ կլինեմ։ Պետք է խնդրեմ պարոն Խանդիկյանին, որ ձեր թատրոնում ինչ որ մի ներկայացում բեմադրեմ։ Կոնկրետ պիեսի անունը չեմ ասում, կքննարկենք։ Սուրեն։ Տրամադրությունը բարձացավ։ Լուրջ։ Իսկապես։ Լավ, դու այն եզակի ռեժիսորներից ես, որոնց մոտ ես կուզենայի աշխատել, իսկապես հատկապես որ ինչքան ուզում ես գովա, մեկը նկարել ենք այսօր։ Դեթ եմ ասում, փակուղու առաջ եմ ես։ Շնորհակալություն։ Գնացինք, ընդմիջենք, նաև պետք է քո վրա միկրոֆոն ամրացնեմ։ Այդ դերասանուհու տառապանքները Կիրակի առավոտյան։ Բաժակը զգուշ, ընդ է բաժակ ունեմ։ Բայց ես ակս ինչի անուստեմ։ Չգիտեմ։ Ով ա քո ակերով զբաղվում հենց անունի։ Լուսինե, ուշքի եկար, այո, նկարում ենք։ Դե պատմիր, ինչ այգի ունես այստեղ։ Սա այգի դժվար է համարելը, պատշգամբ փոքրիկ։ Բայց խաղող ունե։ Խաղողը հայրիկիս խաղողներն են, ինքն է զբաղվում խաղողներով, ես զբաղվում եմ մնացած ծաղիկներով։ Ինչալոս գիտես, չէ, 3 թե 4 կիրակի փորձել ենք ես նկարահանել, դուրը չեն բացել ձեր տան, դու տանը չես եղել եւ այլն, ինչ է իր անում 4 կիրակի շարունակ։ Դուք 4 կիրակի շարունակ մեր դուրը թակել եք։ Միգուցե չափազանցում եմ, բայց երևի 2 կիրակի վստաբար, սա երևի 3-րդ կիրակին է, որ թակում ենք։ Ուր էիր։ Քաղաքում չէի։ Մեկնել էի ճամփորդության։ Հեծանիվով։ Չէ։ Եվ որտեղ էիր։ Այնպես ստացվեց, որ շատ մաչելի տարբերակ կար ավիա Տոմսի։ Տոմսի։ Այստեղ թատրոնով եք գնացել հյուրախաղել ինչ-որ տեղ։ Չէ, ես մենակ էի մեկնել, ուղղակի որոշեցի ճամփորդել։ Եվ ի սկզբանե Վիեննա էի ուզում մեկնել ընկերուհուս հետ, Վիեննա եւ Պրագա, բայց Եվրոտեսիլի հետ կապված բան կա, չէ՞։ Ուղղակի։ Եվ պատահմամբ այնպես ստացվեց, որ սխալ տոմսեր գնացինք եւ արդյունքը Բրյուսելն էր։ Բրյուսելում իհարկե մնացի 2 օր, հետո որոշեցի մեկնել Փարիզ, այնուհետեւ Ամստերդամ եւ վերադարձա Երևան։ Այդքան մաչել են, հա, եղել Թոմսերը, բավականին տեղաշարժվել եք Եվրոպայով։ Գիտես, երբ որ հետևում ես ինտերնետով, հնարավոր է էլի գտնել մաչելի Թոմսեր։ Իհարկե Երևանից թե Թիֆլիսից։ Ոչ, Երևանից։ Որովհետև Երևանում մեր ավիաուղիները ամեն ինչ անում են, որ մենք բոլորս Թիֆլիսից թռնենք, այսուհետև ես վերջին իմ թռիչքը Երևանից չեմ հիշում, անընդհատ Թիֆլիսից եմ թռնում, որովհետև շատ ավելի մաչելի է։ 30%-ն է գնի այստեղի հետ համեմատած։ Եթե հետաքրիր եք ես այդ ինֆորմացիան։ Եվ Բրյուսել, Փարիզ, Ամստերդամ։ Որ քաղաքը քո վրա տպավորություն թողեց իսկապես։ Իսկապես Ամստերդամը։ Ահա։ Ամստերդամը հեքիաթային է, ֆանտաստիկ է, այդ իր կառույցներով, շենքերով։ Գիտես, որ անհավանական քաղաք է, որտեղ ջրի մակերեսից մի քանի մետր ցածր է։ Իսկապես։ Չգիտեի դրա մասին։ Ես ընդհանրապես Ամստերդամի մասին շատ քիչ բան գիտեի,
փորձում էի հասկանալ, փորձում էի պատնեշը կառուցված, որպիսի ջուրը պահի այդ պատնեշը եւ այդ քաղաքը կառուցեն, դա ասում են, թե մասոնների մայրաքաղաքն է եւ նրանք են իրականացրել այդ անհավանական պրոյեկտը։ Դա հրաշալի է։ Եվ եղար կարմիր լապտերների փողոցում։ Այո, դերևս ամենա ծանրալի հատվածն է համար։ Ես շատ տպավորված էի իհարկե Վան Գոգի թանգարանով։ Ֆանտաստիկ։ Ասենք ապրել մի ամբողջ կյանք եւ չլինել Վան Գոգի թանգարանում շատ տխուր կլինի։ Իսկ փորձեցիր ծխել այն խոտերը, որ այստեղ չի թույլատրվում, իսկ այնտեղ փողոցում կարող ես ծխել։ Կար ցանկություն, ուղակի փորձելու, բայց քանի շոկոլադներ են վաճառում այնտեղ, կեքսեր եւ այլն, այդ խանութներում նկատում եմ, որպեսի մարդու տրամադրությունը բարձրնա։ Իդեպ դու տխուր ես այսօր, ինչի հետ է պայմանավորված։ Ես տխուր չեմ, դեռ ուղակի չեմ ադապտացվել, որ մեզ հետ պիտի առավոտյան զրուցես։ Լավ, կա այստեղ մի բան, ինչի մասին կուզեիր խոսել կամ մեզ ցույց տալ։ Ծաղիկները սենց ցույց տալու իրենք բացարձակ կարիք չունեն, հրաշք են, ինձ երջանկացնում են շատ, ես ամեն առավոտ իրենցով եմ զբաղվում, հիանում եմ, ապրում եմ, տեսնում եմ ոնց են մեծանում, տեսնում եմ ինչ փոքրիկ էին, մեկ էլ հանկարծ մի հսկայական, օրինակ հետևի քո ֆիկուսը։ Իդեպ գիտես, իրականում շատ փոքրիկ այստեղ ակնհայտ երևում է, որ տարբերվում է ձեր տան մուտքը, որ արվեստագետ հետ կամ արվեստի հետ կապված ինչ-որ մեկ այստեղ բնակվում է։ Իրականում սա 3 հարկանի քարի շենք է։ Մի քիչ եթե սկզբից գամ, պիտի ասեմ, որ ես ծնվել եմ, մեծացել եմ քաղաքի հենց սրտում, կենտրոնում, օպերային հարակից Պուշկինի փողոցի վրա, շատ երկար տարիներ, մի երևի 5 տարի է, որ այստեղ ենք ապրում, եւ ինձ այս վայրը գրավեց նրանով, որ հիմա պետք չի Դավիթ թեքվել եւ տեսնել, թե ծախ հատվածում ինչ է կատարվում։ Իրականում երբ որ մենք այստեղ տեղափոխվում ենք, սա հսկայական ձոր էր, անտառը շատ եւ սարսափելի մաքուր օդ էր։ Հիմա պետք չի նկարել։ Այո, այդ ծառերը բոլորը կտրեցին։ Ծառերը բնականաբար բոլորը կտրեցին, մաշկենական ցենց, ուղակի ֆանտաստիկ արագությամբ, եւ այս հատվածը մեզ ուղակի բաժանում է ամերիկյան համասարանից, այդ ձորի մասին է խոսքը, եւ կարծես քաղաքի մեջ, քաղաքից կտրված մի վայր էր, եւ օրվա տարբեր ժամերին տարբեր թռչունների ձայներ կարող էր լսել։ Ուզնա գիտես ինչն է ահավոր, այդ մարդիկ, ովքեր որ ծառեր են կտրում եւ կառուցում տներ, առանձնատներ, հյուրանոցներ, չեն գիտակցում, որ այդ ծառերի բացասական էներգիան այդտեղից չի վերանալու եւ նրանք պատասխան են տալու այդ յուրաքանչյուր կտրած ծառի դիմաց, եւ միգուցե նրանք չէ, բայց նրանց զավակները, թորները, ծորները։ Ես ցանկանում եմ, որ դրա մասին իմանան բոլորը եւ գիտակցեն ծառ կտրելուց առաջ, թե ինչ են անում նրանք։ Տխուր բաներից խոսեցի, բայց դա իրականությունն է։ Գնանք տուն։ Գնանք։ Քարերն են գեղեցիկ։ Շնորհակալ եմ։ Դե գնացինք տուն։ Գնացինք։ Լուսին է գեղեցիկ ես։ Շնորհակալ։ Եվ կյանքում, եւ բեմում։ Դու ինձ բեմում տեսել ես։ Պատկերացնում ես։ Ինչ ներկայացում ես։ Ռոմեո եւ Ջուլիետ ներկայացման մեջ եմ տեսել տարիներ առաջ։ Հրաշալի է, ես այնտեղ չեմ խաղում։ Չէ։ Մակբեթում եմ տեսել։ Մակբեթում խաղում եմ։ Այդ Ռոմեո Ջուլիետում ինձ դժվար տեսած լինես։ Մասական տեսաններում ես հիշում եմ, երբ որ ինստիտուտը նոր էր ավարտել, կարծեմ։ Այդ թվին ես տեսել։ Դե Ռոմեո Ջուլիետը այդ ժամանակ եմ տեսել։ Այո, եղել է այնտեղ։ Այն ժամանակ դեռ Ջուլիետը լիկան էր։ Այո։ Իմ կյանքում եղել են տարիներ, որ ես մասսայական տեսարաններում եմ շատ երկար խաղացել։ Բայց դա երջանիկ պահեր են։ Միանշանակ, ես մեծ եւ փոքր դերեր չկան, կան մեծ եւ փոքր դերասաններ։ Ինձ համար դա մեծ դպրոց էր իրականում, մեծ դպրոց, եւ ես հիմա շատ գնահատում եմ, շատ-շատ եմ գնահատում, որովհետեւ եթե դա ճիշտ ճանապարհն է լինել մասսայական տեսարանում, հետո կամաց-կամաց գալ առաջ։
Մենք այսօր մի բան եմ ասեմ, շատ հետաքրքիր է, երբ որ հիմա արդեն հետ հայացք եմ նետում կամ ասենք ինքս նայում եմ այն սկսնակ երիտասարդներին, որոնք որ մասսայական տեսարաններում են, շատ ավելի ակնհայտ է երևում ով կդառնա, ով առաջ կգա։ Այնպես որ մասսայական տեսարանը շատ կարևոր է։ Այո, ես էլ եմ այդպես կարծում։ Անձրևանոցը, որը քո հետևում է կախված, Ամստերդամից եկավ, որովհետև այնտեղ կարծեմ միշտ անձրևային է եւ հաճարում են փողոցներում անձրևանոց։ Չէ, անձրևանոցը այստեղից եմ գնել։ Ճիշտն ասած, երբևէ չեմ օգտագործում իրան, որովհետև ինքը շատ անհարմար է ինձ համար, մեծ է եւ օգտագործում եմ ավելի փոքրիկ։ Կարո՞ղ ես որպես հենակետ օգտագործել։ Օրինակ, շատ հաճախ այո, բեմում դերասաններին հենակետ է հարկավոր եւ ինքը լավ հենակետ է։ Մի քանի տարի հետո սա որպես ձեռնափայտ ես կօգտագործեմ քայլելիս երևի։ Մի քանի տասնյակ տարիներ հետո։ Մի տասնյակ։ Բան չմնաց։ Լուսինե, մեր հաղորդման ավանդական հարցերը հետևյալն են. ովքեր են ապրում քեզ հետ միասին, որքան ժամանակ է որ այստեղ բնակվում ես, երբ եք վերջին անգամ վերանորոգե։ Ես ապրում եմ այստեղ ծնողներիս հետ, մայրս, հայրս, ես։ Ես շատ երջանիկ եմ, որ իրենց հետ եմ ապրում։ Չգիտեմ, երևի գուցե ես շատ սխալվում եմ, բայց ծնողների հետ ապրելը մեծագույն հաճույք է։ Պատասխանատվությունից խուսափելու նաև միջոց, չէ՞, որ տանը ամեն ինչ կլինի, ամեն ինչ։ Տանը ամեն ինչ կլինի, տանը տաքուկ է, տանը ջերմ է, տանը հոգատար են, եւ այդ հոգատարությունը, ջերմությունը եւ առհասարակ ծնողի հետ լինելը ինձ համար մեծ պարգև է։ Մի խոսքով, ծնողներիս հետ եմ։ Վերանորոգմանը դու մասնակից ես եղել, որովհետև տեսնում եմ, որ շատ այսպես թատերային, արվեստագետին հատուկ լուծումներ եւ այլն նկատում եմ, օրինակ այս պատը։ Հովհանես Բաբախանյանն էր 20 տարի առաջ մոտավորապես իր բնակարանում, Բարսահակ շենքում այսպիսի մի պատ զարդարել, այսպիսի դիզայն ուներ եւ մենք նկարել ենք, ես հիշում եմ։ Վերանորոգումը ի սկզբանե, երբ որ տեղափոխվեցինք բնակարան, ես չարեցի, բայց ես մասնակցություն ունեի։ Ինչպես տեսնում ես, պատերը շատ հաստ են տան եւ իրենք ինքը շատ հին շենք է, քարի եւ չգիտեմ, ես նման պրոյեկտ երևի քաղաքում չկա եւ նման ամրության շենքեր էլ չկան։ Այս պատը ոչ մի կերպ չենք կարողանում ինչ որ կերպ լուծում տալ։ Եվ ես որոշեցի սենց մի բան անել, իմիջալոց իմ ձեռքերով եմ արել, ես ես վերջերս եւ առհասարակ վերջին ժամանակներս վերանորոգման հետ։ Սա ինչ է, կավե՞։ Լուրջ սեր ունեմ։ Սա դե սպիտակ գաճ է։ Գաճ։ Հա, բայց այսպես սպիտակ ինչ որ, դե ներքև էս։ Չէ, ես ներքեմ խառնել։ Սպիտակ ներքես խառնել։ Սպիտակ։ Այդպես։ Ինչ բանալիներ են այդպես կախված։ Բանալիները նվեր եմ ստացել, ընկերուհիս է Լիսաբոնից ինձ բերել նվեր։ Այնպեսի տպասում է, որ դարերի պատմությունն են այս բանալիները։ Ես ընդհանրապես հին իրեր սիրում եմ։ Հիմա նկարահանման ընթացքում կտեսնես, թե մեր տան ինչքան հին իրեր կան։ Երևի ես հին մարդ եմ, չգիտեմ, սխալ ժամանակաշրջանում եմ ծնվել, թե ինչ, բայց հինը ինձ ավելի է գրավում, քան նորը։ Ո՞ր է տանում այս դուռը։ Դուռը տանում է ննջասենյակ ծնողներիս, բայց երևի թե չնկարահանենք։ Սա իրենց տարածքն է։ Ասում են այո։ Չէ, պետք չի։ Բայց մեզ ասում են, կարելի է։ Ասեք ոչ։ Ասում են համեցեք։ Ոչ։ Մեզ ասում են համեցեք։ Բայց այնտեղ տեսնելու բան չկա, սուր են։ Տեսնենք ով կարելս։ Չէ, չէ, ես չեմ գալիս, դուք գնացեք։ Դավիթ չնկարանես այս բան, ես ուղղակի ասա։ Ձեր աղջիկը ասում է չի կարելի այստեղ նկարանել։ Ոչինչ։ Ոչ։ Ինչու՞ է ընդառան այնտեղ։ Զարմիկս է։ Հայկ, կգաս մի րոպե։ Զարմիկս հյուր է եկել մեզ։ Հայկը ավելի բարձր։ Բարև ձեզ։ Մենք շփվել ենք նա այդ արդեն, մինչև դու տուն էիր վերադառնում, այո։ Նա մեզ հյուրասիրում էր։ Ինչ։ Դե միրգ, սուրճ, ջուր, բիսկվիտ։ Մարիկ, ի՞նչ թխած։ Կարծեմ, այո։
Շոկոլադ։ Այո։ Մեզ ասացին, որ դու արտերկրից շոկոլադ ես բերել եւ իմ սիրած շոկոլադներից էր։ Իհարկե դեռ չկերա, բայց կուտեմ։ Վստահ ես, որ կուտես։ Կարծում եմ։ Շոկոլադները շատ թանկ են, սուր են։ Ես նվեր եմ բերել։ Բայց քեզ կնվիրեմ, լավ, Դավիթ քեզ էլ։ Շնորհակալություն։ Հետո։ Կարող են գնալ դեպի խոհանոց։ Պենց։ Այո, միանգամից գնանք խոհանոց, եթե կներկայացնես, թե սա ինչ է, ներկայացրու նոր գնանք։ Ոչինչ, ուղղակի փղեր են, բայց պետք չի նկարել։ Ինչու՞, սիտ գեղեցիկ փղեր են։ Չէ, չէ, չէ։ Փղերս փոշոտվել են։ Տան առանձնահատկությունը նա է, իմ սիրելի նա է, որ ինքը մի հարթության վրա չի։ Եթե նկատում եք, տարբեր հարթություններ են, ասենք խոհանոց, այո, երկու հարկ խոհանոց, երկու հարկ հյուրասենյակ, հետո երկու հարկ ննջարան։ Բարձրանալու իջնելու տարածքներ կան, որը որ դերասանուհու համար դա լավ հենակետեր են, այո։ Շարունակենք։ Շարունակում ենք։ Դե, պատմիր։ Սառնարան։ Չէ, սառնանը պարզ է։ Բայց սառնանի վրա հետաքրքիր սառնանի վրա ունեմ հետաքրքիր մագնիտներ, պատմություն, պատմությունը միայն իմը չէ, նաև ընկերներինս են, որոնք որ ինձ ուղակի նվերներ են բերել տարբեր երկրներից։ Սրանք Ռումինիայից են, իմ գործընկերներն են բերել վերջերս փառատոնի մասնակցել Հուլիոս Կեսար ներկայացումով։ Ընկերներս են բերել սա։ Այստեղ ունեմ Ռիգայից։ Ընկերուհիս է բերել։ Դե Բրիգան Լատվիան էր, թե Լիտվան։ Լիտվան։ Լատվիան։ Ինչ տարբերություն։ Բռնեցինք, Լիտվան Վիլնուսն էր։ Ես Տալինն եմ սիրում։ Շատերն են շփոթում դրա համար։ Սրանք ես եմ բերել իմ շատ սիրելի Իտալիայից, Ռոմից, սրանք բերել եմ վերջերս Ամստերդամից, Օրսեի թանգարանից եմ գնել, էլի իտալական էր, Dolce Vita բաժնից էր, միևնույն է ինձ իտալյան շատ-շատ է գրավում, իմ սիրելին է։ Ինչով, որովհետև նման են հայերի այնտեղ, իրենց տաքությամբ եւ այլն։ Չգիտեմ, տես վերջերս էլի վերադարձել եմ Փարիզ, Ամստերդամ, բայց միևնույն է իտալյան դեռ ինձ համար առաջնայինն է եւ հատկապես Ֆլորենցիան եւ շատ տաքուկ է Ֆլորենցիան, կարծես ես կարոտում եմ Ֆլորենցիան, ես ուզում եմ նորից այնտեղ լինեմ, հատկապես այդ հանճարեղ ու ֆանտաստիկ տաճարը Բրունոլեսկի, որ փռված է ամբողջ քաղաքով եւ ոնց պատտվում ես իր շուրջս հայտնվում, չգիտես որ կողմից նայես, չգիտես ոնց հիանաս եւ ցանկությունը անընդհատ այնտեղ լինելու արդեն մի բան նշանակում է։ Ես հիմա չեմ հասկանում, դու ավելի շատ իտալիան ես սիրահարված, թե քո կյանքում իտալացի էի հայտնվել։ Իմ կյանքում իտալացի չի հայտնվել։ Ցավոք թե։ Չէ, նորմալ է։ Հայկական ցակում ունեցող իտալացի կարող էր լինել, խնդիր չկա։ Գուցե լիներ մարդ մեկը, որը որ Իտալիայում է ուղակի ապրում, կամ վերջերս Իտալիայում է եղել, չգիտեմ, ես… Հանդիպել ես իտալացիների խաբերություններին մաներ մոտ։ Նրանք սուտ ասել սիրում են, տուրիստներին խաբել սիրում են, այո։ Պարզ է։ Մերոնց պես։ Այո, պես նման։ Այստեղ առանձնապես ոչինչ չունեմ, սա դրամացույց էլի նվեր է, հետաքրքիր, իմ փոքրիկ հավիկը։ Գրգիր կյանքը։ Գրգիր կյանքը, իմ սիրելի տուն, փոքրիկ… Ուր է տանում այս դուրը։ Սա էլի փոքրիկ պատշկամբ է, շատ փոքրիկ այգիով։ Ինձ մոտ այնպիսի տպարություն է, որ կարծես թե Մեքսիկայում լինենք, մեքսիկական ինչ-որ, այո, մի վայրում, քարերի սիրահար ես, երևում է, դե պատմիր, ինչու՞ եք այստեղ։ Այստեղ առանձնապես ոչինչ չունենք, սա մի քիչ չմշակված, դեռ չմշակված բակ է։ Այս ինչ որ տեսնում եք, այս քարերի այսպես կոչված լանդշաֆտային վիճակները իմ ձեռքերով եմ արել, մեծ սեր ունեմ վերանորոգելու, սարքելու, չգիտեմ ինչի հետ է դա կապված։ Հորս
հայ ավանդական մաղալը, երբեմն այստեղ մենք շատ համեղ հատուկ փայտերով ի դեպ, հատուկ փայտերով, մենք ինքը այստեղ շատ սիրում է լինել, եթե ինչ-որ հավաքույտներ լինում են, անպայման պիտի ինքը խորոված պատրաստի. Հարևանները վերանորոգում են, ամբողջ օրը խանգարելով ձեզ, թե երեկոյան չկա այս պիտի ձեզ։ Չկա, բայց ես ուրախ եմ, որ վերանորոգվում է, թող վերանորոգվի։ Գնանք նես։ Գնանք։ Շառնակենք։ Գնացինք, գնում ենք հյուրասենյակ։ Այո, գնացինք դեպի հյուրասենյակ։ Զգուշ Դավիթ, բարձանում ես այստեղ, այո, ահա, այսպես մենք հյուրասենյակում ենք։ Փոքրիկ հյուրասենյակ։ Բայց շատ տաք և ջերմ։ Շնորհակալ եմ, ինչ կարող եմ ասել։ Մոտենանք այս կողմին, այս անկյունին և սկսիր պատմել մեզ ինչ ունես այստեղ։ Սա կարծես նույնպես հա դուռ է։ Նկատվում ես ուրեմն, որ դուռ է։ Այո, այս կողմերը այդ բաները կան, փեղկերը կան։ Ես կարծում էի չի նկատվի, իրականում սա փոքրիկ, սրա ետևում փոքրիկ խորդանոց կա, և երբ որ վերանորոգում էինք, ոչ մի կերպ չէինք ուզում դա կորցնել, որոշեցինք այսպես պահարան դուռ անել, ինքը բացվում, փակվում է, երկաթյա է։ Եվ կարող եք այնտեղ հրյաների պահել, որոնք որ կարիք ունեն պահվելու։ Ես կարող եմ թաքնվել։ Դու ումից։ Ձեզնից։ Մեզնից։ Հասցրեցի։ Մեզնից պրծում չկա։ Այո, ձեզնից պրծում չկա։ Այստեղ գրքերը քիչ են, որովհետև ինքը ծանրություն չեմ կարող դնել շատ վրան։ Կառանձնացնեի ուղղակի մի քանի լուսանկարներ, որոնք ինձ համար շատ թանկ են։ Խնդրեմ։ Մայրս է փոքրիկ տարիքում, իր մեծ տարիքի ֆոտոներ չի սիրում, դրա համար փոքրն եմ դրել։ Սա… Դեպ մայրը նույնպես աշխատում է դրամատիկական թատրոնում, կարծեմ արդեն 40-45 տարի չէ, եթե ես չեմ սխալվում։ Ինձնից լավ գիտես, ուրեմն։ Ես ուսումնասիրում եմ հայ թատրոնի պատմությունը։ Տատիկս էլ էր թատրոնում աշխատում, և ի սկզբանե տատիկս էր աշխատում, և թատրոնի վաստակավոր գրիմյորներ, սարսափելի հետաքրքիր, ֆանտաստիկ կիներ, և թատրոնին շատ գույն էր հաղորդում, և հիմա, որ եթե ինձ հարց տաս թատրոնում քեզ ինչն է պակասում, երևի թե կասեմ այդ կերպարները, տեսակներ, որոնք որ գնալով նվազում են, տեսակներ, որոնց մեջ թատրոնը շատ էր։ Իմ տատիկն էր դրանցից մեկը, որ շատ հումորով տեսակ էր և շատ սիրելի։ Նկարը ցույց տուր տատիկին։ Տատիկս է իր ընկերուհու հետ, իմիջալուց ընկերուհին նույնպես Սունդուկյանի անվան թատրոնի վաստակավոր գրիմյորներ, Մարլիկը, չգիտեմ, գիտես իրան։ Ես գիտեմ, իհարկե գիտեմ։ Իրենք են երիտասարդ տարիներին, սա 47 թվականն է, և տատիկս ինձ համար շատ նորաձև և ճաշակով։ Շատ գեղեցիկ կանայք են, ոչ ոք չի կարող ասել սրանք ֆրանսուհիներ են, թե հայեր։ Այո, չեն տարբերվում, և իրենք երկուսն էլ դերձակուհիներ էին, իրենք իրենց համար կարում և հագնում էին։ Դա զգացվում։ Այո։ Տատիկս է էլի, պապիկիս հետ, իրենց երիտասարդ տարիներն են, ինձ համար շատ գեղեցիկ զույգ, չէի կարող չառանձնացնել ես լուսանկարը, բայց սա ինձ համար ամենաթանկն է, որովհետև պապիկս է մորական կողմից, ինձ համար բացառիկ երևույթ, բացառիկ մարդ, չգիտեմ նման մարդիկ հիմական թե չէ։ Ինձ համար ինքը բացառիկ էր իր տեսակով, իր բարությամբ, և են ինչ-որ հիմա ունեմ, են ինչ-որ հիմա կամ, երևի իրեն եմ շնորհակալ, որովհետև դաստիարակությունս իրենից է։ Այստեղ այս շրջանակները վերջերս եմ գնել Ամստերդամից, ինձ շատ սիրելի խանութ էր, որտեղ ամեն ինչ հնամաշ էր։ Այստեղ հորական կողմից ընտանիքն է, պապիկս, տատիկս, հորաքույրներս և փոքրիկ հայրիկս։ Այստեղ էլ էլի փոքրիկ
հայրիկս է, այս նկարը շատ է սիրում, խնդրեց, որ ես առանձնացնեմ հատուկ իր համար, և այսպիսի ճիշտ նմանատիպ նկար նաև քույրս ունի, էլ այսպես, թմբուկներով։ Այստեղ սա նետ, հա, նետա, արբալետ։ Այո, արբալետ։ Սա Իտալիայից եմ գնել Զարմիկիս համար։ Ես շատ ուրախացա, երբ որ գնեցի, իր ուրախությունը տևեց ընդամենը 10 րոպե։ Պարզ։ Ու մնաց ինձ որպես այսպես Իտալիայից բերված հուշ։ Ուրիշ առանձնահատուկ ոչինչ չունեմ, այստեղ էլ Զարմիկս է, ես եմ ինձ ընկերներիցս նվեր։ Սրանք փոքրիկ սնդուկներ են, առհասարակ այսպես սնդուկներ, հա, տուփեր շատ եմ սիրում։ Նաև տեսնում եմ Բրեխտին ես սիրում։ Բրեխտին եմ սիրում շատ։ Այո։ Մայրիկ կուրաժը, հա, երևի։ Ոչ միայն, այստեղ նաև շատ հետաքրքիր կուզեի առանձնացնել հայկական նվեր եմ ստացել, հայկական խեցեգործություն։ Ես մեր հայոց մեր պատմության թանգարանում վստահ եղել եք։ Այո։ Այդտեղ բաժին կա խեցեգործության, և ես շատ էի տպավորված այդ հատկապես այդ բաժնից, այստեղ ֆանտաստիկ նմուշներ կան, ուղղակի հետո ընկերուհիս նաև ինձ նվիրեց։ Խոսենք նկարների մասին, կռահում եմ, սա կարծես թե դու ես, հա՞։ Ես եմ, սա Ռաֆայել Մեգալի աշխատանքն է, տաղանդավոր նկարիչ։ Էտապ ունեցանք, որ աշխատեցինք միասին, էլի նկարներ կան, սա միակը չէ, այսքան նկար կա։ Որքի սա է հայտնվել ձեր տան։ Սա հայտնվեց իմ բնակարանում։ Սա վերջերս եմ ձեռք բերել, մի շատ լավ աղջիկ կա, որը Սան Ֆրանցիսկոյում է ծնվել, մեծացել, որոշել է այստեղ ապրի Հայաստանում, և մի տարի էլ չկա, որ ինքը սկսել է ուղղակի նկարել, մասնագիտությամբ լրիվ ուրիշ մասնագիտություն ունի, բայց որ տեսա շատ սիրեցի, և որոշեցի ուղղակի գնել, և ես իր նկարների առաջին գնորդն եմ, սենց որ ոգևոր եմ ուղղակի։ Սա էլ է Լիլիթի աշխատանքը, սա նույնպես Լիլիթի աշխատանքն է։ Ինչպես քանի տարվա պատմություն ունի։ Շատ հին է, սա իրականում պատկանում է իմ պապիկի մորական կողմից, արդեն ասացի, մորաքրոջը։ Պապիկիս մորաքույրը բժշկուհի էր, շատ հայտնի, և ամուսնացած չէր, այդպես էլ չամուսնացավ, և պապիկս էր իրեն խնամում, ուներ բնակարան քաղաքի կենտրոնում, պապիկս խնամում էր իրեն, մոտեցավ օրը կյանքին հրաժեշտ տալու, և ինքը պապիկիս անկեղծորեն ասել էր, որ գիտես, եթե դու կարծում ես, որ բնակարանը ես պիտի քեզ թողնեմ, դու սխալվում ես, բնակարանը ինձ պետությունն է տվել, և ես այն պիտի հանձնեմ պետությանը։ Լուրդ։ Մահից հետո բնակարանը հանձնեց պետությանը, և իրերը, որոնք ուներ, որոնք որ երևի թե ժառանգել էր իր այսպես ծնողներից, Ջանի Բեկյանների ցեղից, բերեց ուղակի իր տուն, և այս իրերը և առհասարակ ինչ-որ կա մեր տանը պատկանում են պապիկիս մորաքրոջը, և սրանք շատ խորը թաքնված էին մեր տանը, ես հիշում եմ իմ մանկության տարիներին, սա իմ ծնողների, երբ որ ապրում էինք ծնողներիս տանը, գտնվում էր մեր ընդհանուր հարթակի վրա, տանը չէր։ Եվ այստեղ հարևանները իրենց համար դարակներ ունեին, սա ասենք մի հարևանիններ, նա մի հարևանիններ։ Սա այդ դեպքում հիմա շատ թանկարժեք է։ Այո, և ժամանակին ուզում էին ամեն կերպ սրանից ազատվել, բայց տարիներն անցան, և մենք տանում ունեինք կահույքներ, այդ թվերի նորաձև էր, չէ, գնում էին Մոսկվայից կամ նույն Լատվիայից, ռումինական Լիտվայից կահույքներ էին բերում։ Հետո դրանք տարիներ անց իմ թեթև ձեռքով մեր տնից ուղակի դուրս եկան, և սրանք դարձան շատ ավելի կարևոր։ Ո՞ր է տանում այս դուրը։ Սա ննջարան էր ի սկզբանե, բայց քանի որ ննջարանների խնդիր չունեցանք հետագայում, սա հիմա ծնողներիս համար առանձին պահարան է, որովհետև իրենք ննջարանում չունեն պահարան, և էլի իրեր, որոնք որ տան մեջ անհրաժեշտ են, և պիտի չերևան։ Հոգրիկ
Փիղ։ Դու ես պատրաստ։ Չէ, գնալ եմ։ Գնանք դեպի այս կողմ։ Գնանք, բայց այստեղ էլ բան չունենք ցուցադրելու, ամեն ինչ պարզ է։ Չգիտեմ, եթե ունես ինչ-որ բան ցուցադրելու, խնդրեմ։ Բայց առանձնապես ես առհասարակ ոչինչ չունեմ ցուցադրելու։ Այդ դուք եք ուզում տեսնել, իրականում ես ինձ համար ամեն ինչ շատ փակ է եւ իմն է։ Գնանք դեպի ննջասենյակ։ Կարելի է։ Հարցնում եմ։ Կարելի է գնալ ննջասենյակ, հա։ Գնանք։ Ես տեղի կասնեմ հեռուստադիտողներին, որ երկար բանակցումներ վարեցին քեզ հետ, թե արդյոք կարելի է ննջասենյակը նկարել, թե ոչ։ Շնորհակալություն, որ համաձայնեցիր։ Գնացինք։ Համեցեք։ Եվ ինձ հետաքրքրի, թե ինչպիսի ներքնակի վրա ես քնում։ Ես քնում եմ շատ սովորական, մայրիկիս պատրաստած բրդյա ներքնակի վրա։ Ինձ շատ գոհացնում է։ Այդ դա սխալ է։ Դու պետք է այսել ես Sleep Comfort խանութ սրահը, որտեղ հիանալի ներքնակներ կան, աշխարհի բոլոր լավագույն բրենդները ներկայացված են Sleep Comfort-ում, ընտրիր քեզ համար լավագույն ներքնակը, որը որ քեզ հարմար է եւ քնիր ճիշտ ներքնակի վրա։ Շատ լավ։ Ես հիշեցնեմ, հասցեն Sleep Comfort-ի, Արշակունյաց 17 հասցեում եք գտնվում եւ հեռախոսահամարն է 440502։ Սեղջի քարտ եմ քեզ հանձնում Sleep Comfort-ի կողմից։ Շնորհակալություն, Սուրեն։ Դե պատմիր, ինչ ունես ննջասենյակում։ Ննջասենյակում առանձնապես ոչինչ չունեմ։ Այսօր ինձ շատ հետաքրքիր է, սա քո ձեռքերով է պատրաստվել։ Ինչ իմացար։ Զգացվում է, ինչ որ քո ոճը արդեն զգացվում է ձեր տանը։ Ես եմ պատրաստել, սա էլ էլի, որ պատմում է ձեզ պապիկիս մորաքրոջ եւ որ տունը թողեց պետությանը։ Ինչ տեսակին է։ Իր սեղանն է, սա իրականում պոկերի սեղան է։ Այստեղ կանաչ մեծ առանձնացված պաստառ կար։ Այո։ Ես դա հանեցի եւ այսպես իմ սրտով ներկեցի, հնամաշ ոչ հաղորդեցի սեղանին։ Էլի տուփեր, ինչպես արդեն նկատում ես։ Դավիթը ֆիքսել է փոքրիկ ճամպրուկը հին։ Էսքանել հին չի, բայց այո, այսպես տուփեր սիրում եմ շատ։ Իրականում իմ իրերը հիմնականում տուփերի մեջ են, գուցե դրանից է որտեղն է փոքր, չգիտեմ։ Այստեղ էլի մեր մորաքրոջ փոքրիկ սնդուկն է։ Փոքրիկ։ Ինչ ես պահում այս սնդուկում։ Այստեղ եմ։ Եվ բանալիով է։ Փոքրիկ զգեստներն են։ Չէ, բանալիով չի։ Կարող եմ մի պահ բացել, թե։ Ոչ, ոչ, ոչ։ Շատ լավ, լավ։ Բարդ ես թողնում դեպի քեզ։ Այդպես է։ Գուցե սխալ եմ, չգիտեմ։ Չգիտեմ։ Ինչ ունեմ այստեղ։ Գրքեր, որոնք որ առանձնացրել եմ ինձ համար, ճիշտ է, հիմա մոռացել եմ այստեղ ինչ ունեմ, բայց գրքեր են, որոնք որ ընթացքի մեջ են, որ պիտի կարդամ, կամ արդեն կարդացել եմ, կամ գրքեր են, որոնք պիտի ուղղակի վերադարձնեմ։ Շառնակիր ներկայացնել այն ամեն ինչ ունես այստեղ։ Այստեղ լուսանկարներ, սա հետաքրքիր ֆոտո շարքեր, հերուստա նովել կար տարիներ առաջ, ես մասնակցություն ունեի եւ որոշեցին ֆոտո շարք անել Կինե Առավոտյան, Վահան Ստեփանյանի աշխատանքն է, շատ տաղանդավոր լուսանկարիչ։ Այստեղ ունեմ, եթե հետաքրքիր է իհարկե, ոչ, սա մրցանակ չի, սա հայակ կինո մրցանակաբաշխությունն է։ Գրած է լավագույն դերասանուհու, լավագույն դերասանուհի հավակնորդ ընդամենը, բայց հաճելի է, որ այսպես առանձնացրեցին եւ կարող ես ունենալ ուղակի։ Ես իհարկե մրցանակ չստացա, հուսով եմ ստացավ լավագույնը, բայց ինձ համար շատ արժանավոր օր էր։ Այնտեղ հետևում էլ հետարքիր բան տրվում է Լուսինեին ընկերների կողմից, հետո։ Սա քանի որ մրցանակ չստացա, իմ ընկերները որոշեցին ինձ պատվոգիր հանձնել, տրվում է Լուսինեին ընկերների կողմից, առ այն, որ նա հրաշալի ընկեր է եւ արտակարգ անձնավորություն եւ մի քանի ստորագրություններ։ Սա ինձ համար իհարկե ավելի թանկ։ Ես եւ Դավիթը նույնպես հիմա կարող ենք ստորագրել։ Հա։ Այո։ Ես կթողնեմ, որ ստորագրեք։ Հետո սա հրավիրատոմսն է
Ոսկե Ծիրանին մասնակցած այն ֆիլմի, որի համար որ ես հավակնորդ էի, խոսքը Սուրեն Բաբայանի Փուշ ֆիլմի մասին է, գլխավոր դերում Ժանն է Նշանյան։ Բայց ինչով էր արժանավոր օրը ինձ համար։ Ես ուղղակի պատիվ ունեցա ներկա գտնվել եւ ուղղակի երեկոն կիսել մեծ մաեստրո Տիգրան Մանսուրյանի հետ։ Եվ ինձ համար դա շատ ավելի մեծ նվեր էր, քան իրականում եթե ես ստանայի այս մրցանակը։ Այստեղից կառանձնացնեմ այս պորտրետս, որը որ ընկերուհիս է ինձ նկարել տարիներ առաջ, խոսքը Շուշանի մասին է Պետրոսյան, բոլորը գիտեն, որ նա մասնագիտությամբ նկարչուհի է, եւ միասին հանգստանում էինք Սեվանա դջի ափին, եւ երկար դադարից հետո որոշեց ուղղակի իմ պորտրետը անել։ Ինձ համար շատ հետաքրքիր է տեսել քեզ իդեպ Շուշանը։ Ինձ համար շատ թանկ հաճելի նվեր։ Եվ կարևոր տեղ է զբաղեցնում իմ ննջասենյակում։ Ուրիշ առանձնահատուկ բան չունեմ։ Սրանք նոր կտակարանն են, նոր կտակարանների մի քանի տարբերակ, բայց սա կառանձնացնեմ, որ էլի նվեր եմ ստացել, շատ հետաքրքիր է։ Ջինս է պատյանի մեջ, այսպես բացվում է, շատ, շատ հաճելի, նաև ընթերնելի շատ։ Եթե տեսնեք, անպայման ձեռք բերեք, շատ լավ նվեր է եւ շատ տարբերակ, շատ լավ տարբերակ։ Նոր կտակարան եւ սաղմոսներ։ Ինչի մասն ես մտածում քնելուց առաջ։ Քնելուց առաջ։ Ինչ մտքեր են ծագում։ Շատ, շատ մտքեր։ Վերլուծում ես օրը, թե մտածում ես ապագայի մասին։ Ապագայի մասին շատ չեմ մտածում, որովհետեւ ապրում եմ ներկայով, փորձում եմ գնահատել պահը եւ կարծում եմ ապագա չկա, ապագան այս պահն է։ Այս պահն է։ Հետաքրքիր փիլիսոփայական մոտեցում։ Ինչ երաժշտություն, ինչ գրքեր, ինչ ֆիլմեր։ Վերջին։ Այո։ Վերջին երաժշտությունը հիմնականում դասական է, նորից վերադարձել եմ դասականի։ Վերջին գիրքը ինտերնետային, հա, տարբերակով ցեղասպանության մասին շատ հետաքրքիր գիրքեր Հակոբ Խաչիկյանի եւ Ժանև Սուսեի «Ամռան վերջին այգաբացը»։ Չգիտեմ, եթե չեք կարդացել, անպայման կարդացեք, շատ հուզիչ, շատ ճշմարիտ պատմություն եւ ամբողջ կարդալու ընթացքում ուղղակի հեկեկացել եմ, որովհետև ֆանտաստիկ պատմություն է եւ հայի տեսակն է այնտեղ ճիշտ նկարագրված։ Հայ կնոջ, հայ տղամարդու, հայ ընտանիքի, եւ երբ որ մտածում ես, որ հայը այնա, այնա ինչ որ գրված է, այնա ինչ որ կա, եւ որ մտածում ես դա ընդամենը 15 թիվն է դեռ, և խոսքը գնում անթամենը արեմտյան Հայաստանի փոքրիկ Սվաս գյուղի մասին, ուղակի ապշելու է։ Վերջին ֆիլմը եւ այսքանով սահմանափակվենք։ Վերջին ֆիլմերը, ֆիլմերը շատ են, ես ֆիլմեր շատ եմ սիրում դիտել։ Վերջին ֆիլմը, որից շատ տպավորված եմ, դա Օսկարակիր Բյորտմենն էր։ Ինձ համար շատ, շատ ֆանտաստիկ ֆիլմ էր եւ ռեժիսորին եմ նախ շատ սիրում։ Էլի կան, բայց հիմա մտքից չեմ։ Հասկանալի։ Շնորհակալություն, որ կիսվեցիր այն ամենով, ինչը շրջապատում է քեզ։ Եթե հետաքրքիր էր, ուրախ եմ։ Կարծում եմ հետաքրքիր էր։ Վստահ եմ։ Հուսանք։ Վերջ։ Այո։ Ուրիշ բան չունենք ցույց տալու։ Ոչ։ Վստահ ես, Սուրեն։ Այո։ Կադրում այլևս ոչ։ Կադրում։ Շնորհակալություն Լուսինե, մենք գնացինք։ Իսկ քեզ ինչ հետաքրքիր բաներ են սպասում դեռ այսօր։ Այսօր ներկայացում ունեմ երեկոյան, եթե ազատեք, սիրով հրավիրում եմ դրամատիկական թատրոն դիտելու Սյուզաննան, Սյուզետան, Ժակլինը, գումարած 3 տղամարդ, թեթև լավ կատակերգություն համեցեք։ Շնորհակալություն, կգանք։
Ես նաև ներողություն եմ խնդրում, որ երեք, քանի անգամ եք եկել։ Երկու-երեք անգամ։ Դե դա քո պատճառով չէր, դու հանրապետությունում չես։ Փակ դրանն եք հանդիպել։ Շնորհակալ եմ։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Անմիջական եւ անկեղծ էր դերասանուհի Լուսինե Հարությունյանը իր տանը։ Իսկ եթե ցանկանում եք տեսնել նրան բեմում, ապա այցելեք Հրաչյա Ղափլանյանի անվան դրամատիկական թատրոն։ Ձեզ հետ ինչպես միշտ Դավիթ Հևսուրենն էին, առայժմ։